Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչները նոյեմբերի 28-ին հանդիպել են Հայաստան-Թուրքիա սահմանի Ախուրիկ-Աքյաքա անցակետում և Հայաստանի Գյումրի քաղաքում։ Արտաքին գործերի նախարարությունից հայտնում են, որ հանդիպումը կայացել է Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչների հանդիպումների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն։ Անցկացվել է Գյումրի-Կարս երկաթգծի վերականգնման և շահագործման տեխնիկական քննարկումների երկրորդ փուլը։ Ավելի վաղ սեպտեմբերին Թուրքիայի հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլիչն էր Հայաստանում։ Նրան հայ-թուրքական սահմանին Մարգարա անցակետի մոտ դիմավորել էր Հայաստանի և Թուրքիայի միջև կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը։ Այդ օրը պաշտոնական հանդիպում տեղի ունեցավ Հայաստանի արտգործնախարարությունում։ Հատուկ ներկայացուցիչները հանդիպել էին նաև այս գարնանը Անտալիայում անցկացված դիվանագիտական համաժողովի ընթացքում։ Նախորդ հանդիպումների ընթացքում կողմերը պայմանավորվել էին հետևյալի մասին։ Կողմերը պայմանավորվել են վերսկսել բեռնատար անցումը, նախապատրաստել ենթակառուցվածքները սահմանի բացման համար։ Նրանք նաև համաձայնության են եկել դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար վիզային ընթացակարգերի պարզեցման և երրորդ երկրների քաղաքացիների համար սահմանը հատելու թույլտվության վերաբերյալ։ Այս որոշումները սակայն դեռևս իրականություն չեն դարձել։ Նույն օրը նոյեմբերի 28-ին կայացել է նաև Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների 12-րդ հանդիպումը։ Հատկանշական է, որ այս հանդիպումը կայանում է կողմերից մեկի տարածքում, այս դեպքում ադրբեջանական Գաբալա քաղաքում։ Հանդիպման ընթացքում կողմերը նշել են 2025 թվականի հունվարի 16-ի 11-րդ հանդիպման արդյունքներով ձեռք բերված պայմանավորվածությունը պետական սահմանի սահմանազատման համալիր աշխատանքները հյուսիսային հատվածից Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանի Հանրապետության և Վրաստանի սահմանների հատման կետից և այնուհետև հարավային ուղղությամբ հյուսիսից հարավ մինչև Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության սահմանն Իրանի Իսլամական Հանրապետության հետ սկսելու վերաբերյալ։ Մեհեր Գրիգորյանի և Շահին Մուստաֆայևի նախագահությամբ հանդիպմանը կողմերը քննարկել են սահմանազատման միջոցառումների հետ կապված կազմակերպչական և տեխնիկական հարցեր, նաև սահմանազատման աշխատանքների իրականացման կարգի վերաբերյալ համապատասխան ուղեցույցների նախագծերը։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանը և Ադրբեջանի Հանրապետության փոխվարչապետ Շահին Մուստաֆայևն առանձին մտքեր են փոխանակել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։ Հիշեցնենք, որ սեպտեմբերին Հայաստանի փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանի և Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի ղեկավարությամբ կայացավ երկու պետությունների պատվիրակությունների փոխադարձ այցելություններ Հայաստանի տարածք և Ադրբեջանի տարածք։ Սա տեղի էր ունենում Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածությունների ֆոնին։ 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն կողմերը քննարկել են սահմանագծի համապատասխան հատվածների, հատվածամասերի սահմանազատման և ականազերծման, ինչպես նաև անհրաժեշտ ենթակառուցվածքների վերականգնման ու կառուցման և դրանց իրականացման ժամկետների հետ կապված հարցեր, հաղորդակցությունների ստեղծման ոլորտում գործողությունների սինխրոնիզացման նպատակով։ Հիշեցնենք նաև, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատված սահմանն այս պահին կազմում է 12,7 կիլոմետր։ Այդ հատվածում ծառայություն են իրականացնում սահմանապահ զորքերը։ Հայաստանի անվտանգության քարտուղար Արմեն Գրիգորյանն իր հարցազրույցներում նշում էր, որ սահմանների սահմանազատման գործընթացը տեղում կանգնած չի մնում և որ Հայաստանն ու Ադրբեջանը աշխատում են սահմանազատումը շարունակելու ուղղությամբ, սահմանային զորքեր տեղակայելու և այլ տարածքներում նույնպես կայունություն հաստատելու համար։ Կողմերը սահմանազատման հանձնաժողովների 12-րդ հանդիպմանը պայմանավորվել են աշխատանքային կարգով համաձայնեցնել հաջորդ հանդիպման անցկացման ամսաթիվը, այս անգամ էլ Հայաստանի Հանրապետության քաղաքներից մեկում։ Տիգրան Վակիմյան, Հորիզոն։